Հոնկոնգսա դա չինետիս պրովինսի է գուանդունթան տայպունիս մի ախլովիս գամու աթասոբիտ ավիա ռեյսի գավուկում դայվակ ուիրեբուլի է դա ախլովիտ ռվասի աթասի ադամիանի դախուրուլի է մաղազի է բիտա սկոլ է բիրոգործ Ստիքիիս գամը Հոնկոնգշի գադայիդո 8-ամոցի պրենա շվիտմա միլիոն մադամիան մակի մուախլովուլիտ այպունի շեսախեպ գապտխիլ է, բա մի իղոսին օպտիկոսեպի վարավուդով ենրոմ կարի օկյանեշից լիր գելված գամը իծոս 8-ամոցտա խութի